Rupert, Rupert. Varta! Roger, tarz ve göç beni! Tabi versin sana şahsına! Mirope, Mirope! Kız bırakı değil! Varsa kusun bana şahı karım varsa kusun. Varta. Varta. Gel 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 Հալա պետրոսյան, սենց երկու կողմից է սխմելու ու ձեր չիմնելու, եթե ինչ։ Ժողովուրդ, խնդրում եմ մնացեք տեղերում, որևից է մեկը պրովոկացիայի անկախ շտրվի, մնացեք տեղերում, անկախ նրանից կշրջապակի, թե չէ շրջապակի։
ստեղ շատ ավելի կարևոր հարցերանոցում ոչ թե մեկ երկու հոգով անվտանգությունը կամ բերման ենթարկելը, մինչև վերջ կանգնեք։ Իսկ հասնելը կասեցվում է նրա համար, որովհետև գնում էին, որ Բագրատաշենը բացելու համար։ Բոլորդ խնդրում եմ կանգնեք ու ոչ մեկ քայլ հետ չդնեք։ Նոր պրովոկացիա ընդունվեց։ Ժողովուրդ, պրովոկացիա եմ ընդունվել։ Դուր ասեմ, սուրեն։ Ժողովուրդ, լսի, հանդարտեք, խաղաղվեք, գնդապետ։ Երեպեր լսե կելիս էր պազանախը։ Բոլորը թե հետ եկեք, ոստիկանների հետ գործ չունեք։ Ալիկ, ալիկ, դու սադրի չես, հանդարտվի, հեղավ, ավելորդ միանց հուզումնալի, ծնցումային, ոչ մի բան, ծերունական աղոտն ենք անում իմա, եկի, վերջ, խաղաղվեք միանց, էլ հանդարտվեք, հանդարտ, ոստիկանությանն էլ խնդրում հանդարտ լինեք, մայրիք, լավ, առանց գորդորալու, խաղա, խաղա, մայրիք, ելա, լսեք, այսօր կիրակի է, ոչ մեկ եկեղեցի չի գնացել, ես էլ կիսատ, միատ միասին ծերունական աղոթնանենք, գնացացնել աստուծ, անունով, Եվորդով, Եվոբույն, Սրտով, ամեն, Հայր մեր, որ երկինս ես, Սուրբ Եկեղեցի անունքով, եկեց է արքայությունքով, Եկեղեցին կամքով, որպես երկինս Եվերքիս, ես ած մեր հանապազոր, դու մեզ այսօր, Եկող մեզ պարտիս մեջ, որպես և մեր կողմքներով սարտապանած, Եվ մի տարիդս մեզ իմ փորձություն, այլ բրկյանս մեզ իմ չարել, ձին բոյարակայություն եմ զորություն եմ հաղարկավիտյանս ամեն է, ամեն է։ Ժողովուրդ, հանդարտ ասում եմ, ոչ մի էմոցիա, ոչ մի զգացմում, անհատական ոչ մի բան, ով անհատապես ինչ-որ բան ուզես դրսևորել, նշանակում է նա ներդրված մարդաս է, Սադրիչ է։ Այո։ Եղավ, ոչ մի անհատական բան, նորից եմ ասում։ Այո, դեղնդա, ով ընդմանի, ախտերը, չիրեսորի, քանի կտարան։ Հանդար, մեր ոստիկանությանն է նա, տատի միրոպ է, դու իմ գլուխն ես, միրոպ։ Այո, սկո� Խնդրում եմ ձեզ, մինչև հիմա շատ հանգիստ, խաղաղ, սիրում, միասին հայլել ենք, խոսել ենք, ճշմարտության մասին քննարկումներ ենք արել, ստի մասին ևս, դուք էլ գիտեք, որն է ճշմարտությունը, որն է ստը, դուք էլ մեր տղերքն եք լրիվ, ես հատկապես ես հող ու ջրի մարդիկ եք, խնդրում եմ ձեզ, հանդարտ եղեք, դուք էլ խաղաղ եղեք, միջոշ չկա ես կողմից գնանը, դուք լրիվ ճամպեքը գիտեք ասեք, այնպես որ մեզ մից ավել է դա։ Ձեր ծառայությունը մենք չենք խոչընդոտում, ձեր ծառայությունը խոչընդոտողը գտնվում է Երևանում, Տավուշում ձեր ծառայությունը ոչ մեկ չի խոչընդոտում, Երևանի հրապարակումը գտնվում երևի հիմա, չգիտեմ կարող է, և ինքն է խոչընդոտել ձեր ծառայությունը, ինձ որ եթե ողոք ունեք դժգոհություն, կնդրում եմ ուղեք էտ Աստյան։ Ես էլ անձրևը գալիս է Աստված մեզ օրդելու է լիկը, այնպես որ, հա, Ժողովուրդ ջան, քանի այսենց հավաքել խոսում ենք երկու բառն ասեն։ Մի ես կողմ եկեք մի քիչ, ես կողմ, ոչ մի անհատական խոսակցություն ասում եմ, ազատամուծին է, եկեք ես կողմ, ուրեմն ես քանի օրը,
ես ես բարերը չեմ օգտագործում, ես երկորն եմ, որ սկսել եմ մի քիչ ինձ խախտել, բայց հարցնել են ասում եմ, բայց լավ իմաստով, ուրեմն ես քանի օրը, մի երկու օրը շնականներ կան, փիլիսոփայություն կա, դες գոչում են ապրիտաս, գոչում են կինիկներ, կինիկ շնականներ, շնականներ, շնական, եթե իրենք չգիտեն այդ ինչ են շնակում, այդ փիլիսոփայական ճյուղը գոչում են կինիկ, այսինքն շնական, մի անգամ եմ ասում, գոչում են շնականներ, կինիկներ, հայերեն ասած ցինիկներ, բայց շնական իմաստով ցինիկներ, ուրեմն այս մի երկու օրը այդ մեր սիրուն տղերքը եւ երևի հագուստով տղերքը ծեր վրա են արձակվել, էլ գործակալ, էլ ինչ է, ինչ ուզես ասում, էլ վիրավորանքներ ազնվում են տեսակի, իբր մենք ստեղ բոլորս ռուսներին ենք ծառայում, զետ զետ ենք, այս կներեք, որ արժանացնում եմ այդ մասին խոսալ, բայց ճիշտ է, միատ մեր մայրիկին ծափահարել եք։ Ուրեմն մեզ ասում են գործակալ, ես ինչ գիտեմ ինչ, ինչ ուզեք ասում են, վստահ եմ պարոն Սուրենին են ասում, տղերքին են ասում, ես հոգևորականներին են ասում, շարժման մեջ կամ ես ամբողջ պայքա Մարսյանին են ասում, բոլորին էլ ասում են, բայց մի հատ էլ վերցնեմ, շատ հանգիստ եմ, իմիջիայլոս ծիծաղ, առաջ կարողաց հենց լավ չզգա ինձ, բայց քանի որ մեր անելիքը ճշմարտության մասին է, եվ իրենք ստի ծառայողներ են, ստի ու սատանայի, փողի, ես մարդիկ, որ սրանից նրանից փող են վերցնում, աչից ձախից ծառայում են, թե մարմնով են ծառայում, թե հոգով են ծառայում, թե մտքով են ծառայում, թե իրենց ընտանիքներով ու կենսագրությամբ են ծառայում, կարծում են, որ բոլոր մնացածը իրենց նման են, այսինք չեն կարծում, իրենք գիտեն, որ դա այդպես չի, բայց պետք է ասեն, որ իրենց հետ նույնանան, ոչ մի բանից չտատանցեք ժողովուրդ ջան, չնեղվեք, ձեզ ձեռ են առնում, ծաղրում են, են ուրս ուրեն են էր ասում, հող են առաջարկում, կա շարկ, ես ինչ իմանամ ինչ, կարծում եմ, որ այստեղ մարդիկ ծախված մարդիկ են, հայրենիք չունեցող մարդիկ են, ով գիտի իրենց կյանքում մի անգամ սկես գծերով չեն անցել, կամ անցել են, եկել են մեր անտառները դաշտեր ուտել խմելու, կերել խմել են, քեֆ են արել, եւ ընդ որում են մարդիկ, ովքեր այսօր են մարդիկ, ովքեր այսօր ուզում են հանձնել այս հողերը, ասելով որ դրանք մերը չէ, բայց մերը չէ, դուք ինչ գործ ունեք այդ քեֆ անելուց, այն օրը մարսպետին էլ եմ ասել, բայց մարսպետ երևի կտեսնեք, ասել եմ, չէ՞ ձեզ, ապրեք, ուրեմն եթե մերը չէ, Հայաստանի Հանրապետություն չէ, դա դուք ինչի՞ եք հանցագործություն արել, ինչի՞ եք այս ճանապարհներով խախտելով անցել, ինչու եք գնացել վերին ոսկեպարկ, իր անցի ես անտառներ, տարբեր տեղեր, քեֆ, ուրախություն, խմել, հարբել, վերացել եք, ինչի՞ եք արել, հիմա էլ ձեռները ճարելի կանեք, ինչու եք արել, հանցագործություն եք գործել դուք, եվ ես ամբողջ ժողովրդին հանցագործեք դարձել, ուրեմն կեղծիկը կեղծիկ, սուտը սուտ, եւ սա ես չեմ միտ չունեի խոսելու, պարզապես տեսա ողոքում կա մի քիչ, ուզեցի որ բոլոր կրկերը հանդարձեն, դե մեր ժողովուրդը նախ, ժողովուրդ ջան, խնդրում եմ, ռեակցիաները ձեր թողեք, հուզական բաները թողեք, ավելորդ խոսքերը թողեք, ոչ մի թշնամի մենք ստեղ չունենք, այս տարածքում թշնամի չունենք, ընդհանրապես չունենք, մեր ոստիկանությանն էլ խնդրում եմ ու պահանջում եմ նաև, որ հանդարտ մնաք, խաղաղ մնացեք, տղեք ջան, դուք մի անելիք ունեք, դա այդ Երևան Աստծուն չգիտեմ ինչա, մենք հա շենք, ինչ որ շենքը մենք համարում։